Պարոն Հովհաննիսյան, Հայաստանն ու Ադրբեջանը հայտարարեցին համաձայնագրի համաձայնեցման մասին, բայց այս պահին Բաքուն շարունակում է նախապայմանների այսպես լեզվով խոսել, Հայաստանն այս պահին ինչպես է պատկերացնում process-ի շարունակականությունը։ Փակուղի չի արդյոք Բաքվի այս պահանջները եւ Հայաստանի այս արձագանքը փակուղային չի իրավիճակը եւ եթե ոչ, ապա ինչպես է շարունակվելու process-ը։ Երեք ցավոք անցյալից էլ պետք է ասեմ, միշտ որ ունեցել ենք մի քայլ առաջ, միշտ այն կողմից եղել է բարդություններ, պրովոկացիաներ, երբեմն դիտվում էր երկու քայլ հետ եւ այլն։ Այսինքն նոր գործելավոճ չէ սա։ Մյուս կողմից նայենք արձագանքներին։ Այժմ արդեն 58 երկիր ողջունեցին այդ գործընթացը, շատերը նշեցին Հայաստանի կարևոր դերը այս հարցում եւ 10 միջազգային կազմակերպություններ։ Մենք նաեւ հայտարարեցինք, որ պատրաստ ենք այժմ քննարկել ստորագրման շուրջ կապված բոլոր գործընթացները։ Այդ հայտարարությանը դեռևս չկար արձագանք, սակայն հայտարարությունները նոր են արվել, գիտեք, որ անմիջապես բարդ էր պատկերացնել ակտիվ գործողություններ։ Շարունակում ենք հայության օրակարգը, շարունակում ենք աշխատել մեր գործընկերների հետ միջազգային ասպարեզում այդ ուղղությամբ։ Բայց պարոն Հովհաննիսյան, այս վերջի շրջանում տպավորություն է ամեն դեպքում, որ Ադրբեջանը ավելի այսպես ագրեսիվ կեցվածքով է հանդես գալիս, եթե հաշվի առնենք հրադադարի խախտման մասին, այսպես հայտարարությունները եւ ասում են, որ սա ինչով է պայմանավորված։ Այսինքն իրենք փոխում են իրենց այն ուղղությունը խաղաղության գնալու, թե ինչով կպայմանավորեք։ Որպես ճնշման գործիք են օգտագործում։ Գիտեք, նույնպես նոր գործելավոճ չէ։ Գիտեք, միշտ թե անցած տարի, նախանցած տարի եւ այլն բազմաթիվ էին նման հայտարարություններ, որ Հայաստանը խախտում է զինադադարը, ինչ որ գործողություններ է կատարում։ Հիմա իհարկե ունենք շատ կարևոր գործիք, դա դիտորդներն են, որոնք արձագանքեցին, տեսակ թե այս դեպքում թե նախկինում եւ միջազգային հանրությունը լավ գիտակցում է, որ նման կեղծ հայտարարությունները չեն նպաստում որևէ դերական գործընթացի։ Դիտորդները ինչ կլինեն, եթե սահմանից հետ քաշվեն, ունի արդեն Հայաստանը սցենար։ Գիտեք, դեռ այս սցենարը ինձ թվում է քննարկելու կարիք չկա, պայմանագիրը նոր նշեցիք, որ այդքան էլ արագ չի շարժվում։ Այսինքն պայմանագիր ստորագրելուց, ռատիֆիկացնելուց այս մանդատը 2 տարով է։ Իհարկե, հետագայում խաղությանը, եթե ունենանք այդ առաջընթացը ստորագրենք, ռատիֆիկացնենք եւ իսկապես կայուն խաղաղության նշաններ լինեն, իհարկե մենք կարող ենք քննարկել նոր մանդատ Եվրոմիության դիտորդների համար, պարտադիր չէ միայն սահմանափակվել սահմանագծով։ Այնտեղ մանդատում կա նաև այդ վստահության միջոցառումների ստեղծումը։ Այնտեղ Երևանի եւ Բաքվի միջև եւ Երևանի եւ Բաքվի եւ նաև տարբեր շրջաններում կայունության նպաստմանը։ Կարծում եմ անգամ ապագայում ամենադրական սցենարի դեպքում կկարողանան գտնել ճիշտ մոդել, որպեսզի եվրոպացի դիտորդները շարունակեն։ Պարոն Հովհաննիսյան, բայց վստահ է Երևանը, որ Բաքուն չի պահանջելու նրանց առհասարակ հանել Հայաստանից, որովհետև այստեղ քննարկումներ կան այս համաձայնության այս կետի վերաբերյալ, որ հստակ չէ ամեն դեպքում այդ սահմանային հատվածում չտեղակայելու մասին դրույթը եւ այս մասով ինչպես է Երևանը պատկերացնում, կա նման վստահություն, որ չի լինելու այդպիսի պահանջ Բաքվից։ Երեք այժմ ոչ մի բանի մեջ երևի ասպես լարժեք վստահություն չեն կարող ունենալ, բայց եթե մենք խոսում ենք երրորդ կողմի ուժերի մասին, արդյոք եվրոպական դիտորդները հանդիսանում են ուժ։ Սա դիտորդական առաքելություն է։ Այսինքն տրամադրությունը հուշում է, որ չպետք է լինեն նման պահանջներ, բայց իհարկե վստահ լինելու մասին շատ բարդ է ասել։ Բայց եթե երրորդ դիտորդները ուժ չեն, երրորդ երկի ուժ, այո, դա սովորաբար խոսքը գնում է ռազմական ներկայության մասին։ Հիմա ինչքանով համարվում է սա այդ քննարկման։ Բայց դեպքում ինչու ենք մենք համաձայնել այդպիսի ձևակերպման ֆոնին քննարկել դիտորդների հարցը, եթե ուժն ու ԵՄ դիտորդները իրար հետ համատեղել։ Իսկ այժմ մենք դա չենք քննարկում։ Դա քննարկումը գնում է այսպես որպես ավելի շատ հասարակական մակարդակում, բայց Չէ, մեր արտգործնախարարը ուղիղ ասում է, որ դիտորդները դուրս կգան, այո, բայց ուժ է ձևակերպումը եւ դրա տակ մենք ներառում ենք դիտորդներին։ Սա արդեն խնդիր չի, պարոն Հովհաննիսյան։ Սա խնդիր չէ, եւ իսկապես ինչպես արտգործնախարարը ասեց,
խաղաղության հասարակության դեպքում բնական է ոչ ուժի, ոչ դիտորդական առաքելության ներկայություն կարող է կարիք չլինի։ Սա չի հակասում Ուրեմն հանրային եթերում վարչապետը խոսում էր միակողմանի ստորագրության հնարավորության մասին։ Կա այդպիսի իրավական ձևաչափ, հնարավոր է այդպիսի իրավական լուծում, որ միակողմանի Հայաստանը։ Չէ, բայց վարչապետը շատ բարձ հայտարարեց վերջի հարցազրույցում, որ նա ասում էր իր պատրաստակամության մասին։ Իհարկե միակողմանի ստորագրման մասին խոսք չէր գնում եւ նա կարծես լավ։ Բարներով է շողիկ, պարոն Հովհաննիսյանը, երբ որ այդ պահանջը կամ կետը, հա, նախագծի մեջ ներառված երկու կողմերին է առնչվում երրորդ ուժերին հետ քաշելու, հայկական կողմը մատնանշել է Ադրբեջանը ում է հետ քաշելու սահմանից որպես երրորդ ուժի ներկայացուցիչ։ Խոսքը չի գնում միայն հետ քաշման, խոսքը գնում է նաեւ ապագայում հնարավոր ուժերի մասին։ Այդ առումով իհարկե տարբեր սցենարներ հնարավոր է։ Խոսքը գնում է երկուստեք բացառել երրորդ կողմի ուժերի ներկայությունը սահմանի վրա։ Միայն դա է կետը։ Պարոն Հովհաննիսյան, իսկ դա կլուծի այն խնդիրը, որ օրինակ մենք գիտենք 44-օրյա պատերազմին ադրբեջանական կողմից ինչ ուժեր են ներգրաված եղել ռազմական գործողություններին։ ԵՄ դիտորդները լրիվ օրինական ընթացակարգերով Հայաստանում գտնվող առաքելություն է։ Մինչդեռ կա նաև հակառակ պատկերը, երբ ունեցել են 44-օրյայի ժամանակ։ Հայաստանը այս համաձայնեցված դրույթով, եթե պայմանագիրը ստորագրվի, ոնց է վերահսկելու կամ ոնց է պատկերացնելու այդ տեսակի ներգրավվածության խնդրի լուծում օրինակ։ Պայմանագրում նախատեսված են երկու մեխանիզմներ վիճարկելի հարցերի քննարկելու համար, իհարկե պայմանագրում նախատեսված է դիվանագիտական հարաբերությունների հաստատումը, չնշանակում է նաև համապատասխան ներկայացություն, այսինքն դրան հարաբերություններ կլինեն անդրադառնալու, շատ ճիշտ է, դա կարող է նաև նպաստել խուսափելու նման Պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք խաղաղության պայմանագիր, Փաշինյանն ասում է խաղաղության համաձայնագիր։ Ի վերջո այդ փաստաթուղթը պայմանագիր է, թե համաձայնագիր։ Ո՞րն է տարբերությունը, դուք որպես Դա մի քիչ իրավական հարց է, դա չեմ կարող ասել, ինձ համար հոմանիշներ են որպես օգտագործում, իհարկե համաձայնագիր Բայց իրենք տարբեր են, իրավական առումով պայմանագիրը իրավական ուժ ունի։ Քոչարյանն ասում է պայմանագիրը պարտադիր կիրառման ուժ ունի, Իսկ համաձայնագրի դրույթները ոչ։ Հիմա որն է ճիշտ, մենք որ օրինակ օգտագործենք։ Կարծում եմ համաձայնագիրներ պայմանագիրը ավելի լայն գործածվելիք, համաձայնագիրը ավելի իրավական տերմին է։ Համաձայնագիրը կիրառում, դուք օրինակ պայմանագիր։ Ես նաև համաձայնագիրն եմ կիրառել, ուղղակի այսօր պայմանագիր օգտագործեցին։ Փաշինյանը չի հերքել, որ հնարավոր է, այսինքն ասել է, որ հնարավոր է, որ պայմանագիրը կնքվի եւ հետո կրկին Ադրբեջանը հարձակվի, այսինքն սա անվտանգային ամբողջական երաշխիք չէ։ Այս դեպքում, եթե մենք երրորդ ուժերին հանում ենք, սահմանապահներ կանգնում, ինչպես Ադրբեջանը պահանջում ապամոնտաժում է որոշակի ենթակառուցվածքներ սահմանին, այս դեպքում անպաշտպան չի հայտնվում Հայաստանը, եթե հարձակում լինի Ադրբեջանը։ Կրկին իհարկե լիարժեք երաշխավորություն ստանալ հնարավոր չէ, բայց մենք պետք է անենք այն հնարավորը, որպեսզի նվազեցնենք այդ ռիսկերը։ Իհարկե համաձայնագրի կնքումը եւս քայլ է, որպեսզի ապահովել։ Բայց Հայաստանը անպաշտպան վիճակում չի հայտնվում այս դեպքում։ Եթե հարձակում լինի։ Իսկ չէ, իհարկե Իսկ ուզածն էս դա չէ։ Դե համաձայնագրի դեպքում այդ ռիսկը նվազում է առավել, քանի որ ունենք նաև միջազգային հանրության ուշադրությունը։ Կրկին նշեմ, այս արձագանքը որ ավարտել ենք բանակցությունները տեքստի շուրջ, տեսեք ինչ առաջացրեց հայտարարություններ ամենատարբեր երկրներից։ Այսինքն այստեղ պետք է նայենք ինչքանով մենք կարող ենք նվազեցնել նման ռիսկերը, այն ինչ որ կառավարությունը։ Իսկ միջազգային այսպես երաշխիքներ տրվելու են արդյոք, որովհետև հայտարարությունների մենք արդեն ծանոթ ենք վերջին 5 տարում, որոնք գրեթե արդյունք չեն տալիս։ Դե դուք գիտեք, որ հիմնական կարևորագույն երաշխավորողը դա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն է, եւ տեսանք, որ այս հայտարարությանը, որ տեքստի շուրջ բանակցություններ ավարտվել են, ողջունեցին անվտանգության խորհրդի բոլոր 5 մշտական անդամները՝ ԱՄՆ-ն, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Չինաստանը եւ Ռուսաստանը։ Ողջունեցին, իսկ որպես միջնորդ իրենք կարող են ներգրավվածներ կամ ցանկություն կա իրենց կողմից։ Այս պահին չեմ կարող պատասխանել այդ հարցին, բայց միջազգային ինստիտուտները այնտեղ են, թե ՀՀԿ-ն, թե ՄԱԿ-ը, ինչպես նշեցի, թե այլ ձևաչափերը։ Իսկ Ռուսաստանից նաև առաջման դեպքում ինչ դուք ասացիք, որ մեխանիզմ կա, որով կլուծվի պայմանագրի կետերի խախտման հարցը, ինչ ձև է համաձայնեցված այդ կետը, ինչ է ենթադրում։ Ես չեմ կարող մանրամասները բերեմ եւ դա ընդունված կետ է տարբեր համաձայնագրերում եւ որ երկու կողմերը քննարկում են այդ խնդիրները եւ խնդիրների չլուծման դեպքում կայլ այլ
միջազգային Ինչ միջոցներ, պարոն։ դա նոր նշեցի միջազգային կազմակերպություններն են, դատական հեծաններն եւ այլն, այսինքն դրա գործիքակազմը միշտ էլ մնում է յուրաքանչյուր կողմի օգտագործման նահատական տակ։ Պարոն Հովհաննիսյան, առաջարկ եղավ, որ կարող է ներգրավվածություն ունենալ, ԱԳՆ-ից կարող է ներկայացուցիչ գալ, ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահը կարող է գալ խաղաղության պայմանագրում, այսպես ներգրավվածություն ունենալու որպես միջնորդ։ Քննարկվել եք այս տարբերակը։ Միշտ էլ այդ հնարավորությունը կար, որ սա ներգրաված էր նաև նախկինում, վերջերս ունեցել ենք խորհրդակցություններ, ռուսական կողմից մենք բոլոր գործընկերների հետ, որոնք կարող են նպաստել այս գործընթացին, իհարկե արձագանքում ենք եւ քննարկում ենք։ 4 տարի անց պարզապես նոր տեղի ունեցավ այդ լայնամասշտաբ խորհրդակցությունները Ռուսաստանի հետ։ Թե ավելի քիչ, 4 չէր, մոտ մի տարի ու կես չենք։ Հիմա այս առաջարկին ինչ եք պատասխանում, կներես եւ ինչով է պայմանավորված, որ խորացված այդ խորհրդակցությունները տեղի են ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի, Ռուսաստանի միջեւ։ Արտգործ նախարարների հանդիպումից հետո պայմանություն ձեռք բերվեց շարունակել խորհրդակցությունները եւ դա տեղի ունեցավ։ Իսկ այս հարցին դեռևս պատասխան չունեմ, ուղղակի կարող եմ ասել, որ մենք բոլոր գործընկերների հետ կներեք, բայց փոփոխություն կա, փոփոխություն կա, պարոն Հովհաննիսյան, եթե առաջօրինակ Երևանը հակված չէր, հա, այդպես խորացված համագործակցել այն կառույցների հետ, որտեղ Ռուսաստանն է, Նիկոլ Փաշինյանը չէր գնում մայիսի 9-ի միջոցառումներին, հիմա այս տարի կարծեք բան է փոխվել եւ խորհրդակցություններ եք անցկացնում եւ ըստ Կրեմլի վարչապետը մասնակցելու է մայիսի 9-ին այդ միջոցառմանը։ Չէ, այստեղ խոսքը Ռուսաստանի մասին չէ, այլ երկրի մասին էր գնում։ Մասնակցությունը պայմանավորված էր լրիվ այլ դեպքի հետ կապված։ Չէ, ես ԵԱՏՄ-ն նկատի չունեմ, օրինակ հենց անցած տարի մայիսի 9-ի միջոցառմանը չմասնակցեց Նիկոլ Փաշինյանը։ Որ միջոցառմանը, չէ, բայց եւ գիտեք, դա նայած իրավիճակի տարբեր քաղաքական իրավիճակով պայմանավորված։ Չէ, սա պայմանավորված է թե մասնակցության հետ կապված ձևաչափերով, թե զբաղվածությամբ, համուտես Եվրասիական տեսության միության միջոցառումներին մենք մասնակցել ենք, շարունակել ենք մասնակցել։ Որ չեն գնալու Մինսկ, ճիշտ եմ հասկանում։ Դե վարչապետը արեց իր հայտարարությունը, դուք ավելացնելու բան չունեք դա։ Կներեք, այլևս երկրորդ ընթերցման ընդունվեց այս հարցը Եվրամիության դեռ պետք է ընդունվի։ Պետք է ընդունվի, այսինքն դե մտածում եք դեռ խորհրդարանում կարող է նիստում կարող է չընդունվել։ Կարծում եմ կընդունվի։ Իմ կասկածը։ Եթե խորհրդարանը օրենքը կմտնի ուժի մեջ։ Եվ ինչ հայտարարել Եվ ինչպես անշած է օրենքում, գործընթացը կարելի է համարել։ Պարոն Հովհաննիսյան, հնարավոր է պայմանագրի ստորագրման համար Հայաստանը մինչև խաղաղության պայմանագրի ստորագրման համար Հայաստանը մինչև դրա ստորագրումը սկսի Մինսկի խմբի լուծարման գործընթաց։ Այդ հարցին թե արտգործ նախարարը, թե վարչապետը անդրադարձել են, ավելացնելու բան չունեմ։ Իհարկե մենք պատրաստ ենք քննարկելու յուրաքանչյուր առաջարկ, բայց իհարկե դա նաև կախված է խաղաղության այս գործընթացից։